2 ամիս կալանք դատարանը տվեց։ Հրապարակվեց, դատավորը ով էր եւ Անի Դանիելյան։ Անի Դանիելյան, 2 ամիս կալանք, իսկ 2 ամիս կալանք։ Հիմքը ո՞րն էր, կալանքի համար հիմքը ո՞րն էր։ Հիմքը ոչ պատշաճ վարքագիծը ապահովելը, փախուստականությունը, որ չի կատարի իր վրա դրած պարտականությունները, հիմնավոր, այս փուլում հիմնավոր համարեց։ Այսինքն ինչ կխոչընդոտի գործի ընթացքին եւ Խոչընդոտի եւ կթաքցնի ենթադրյալ հանցագործության գործիքները։ Խուզարկությունների հետ կապված ինչ էր արել, այսինքն հիմքը ընդհանրապես մախսուզության Ոչինչ չեն հայտնաբերել։ Խուզարկության ոչինչ չեն հայտնաբերել, հիմքը ընդամենը ՕՀՄ միջոցառումների արդյունքներն էր, այլ բան չկար։ Այսինքն պարզապես Բագրատ Սրբազանին ճանաչել է, այսպես ասեմ, հա, հիմքը։ Ես իրավունք չունեմ նախաքննության գաղտնիքներ հրապարակելու, որ դրա համար նախազգուշացված եմ ի հակառակ քննչական մարմնի, որը նախազգուշացված լինելով օրենքի ուժով հրապարակում է, ես իրավունք չունեմ այլ բաներ հայտնել։ Այսքանը։ Բողոքարկվելու է։ Այո, ենթադրում եմ, այո։ Տեսություն։